Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար Հայաստանի Հանրապետության Մեծարգո նախագահ, Արցախի Հանրապետության Մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովի Մեծարգո նախագահներ, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգության խորհրդների հարգելի անդամներ, նախ թույլ տվեք ողջունել Հայաստանի եւ Արցախի անվտանգության խորհրդների երկրորդ համատեղ նիստը։ Համանման առաջին նիստը տեղի ունեցավ այս տարվա մարտի 12-ին Ստեփանակերտում, իսկ հիմա համատեղ նիստ ենք անցկացնում Երևանում։ Կարծում եմ այսպիսով մի շատ կարևոր ավանդույթի սկիզբ է դրվում, որը նաև գործնական կարևոր նշանակություն ունի՝ համադրել երկու հանրապետությունների դիրքորոշումները և անելիքները մեր համատեղ օրակարգի հարցերի վերաբերյալ։ Համագործակցությունը և երկխոսությունը Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պետական մարմինների միջև կրում է համակարգված բնույթ և կոչված է ապահովելու տարածաշրջանում հայ ժողովրդի համապարփակ անվտանգությունը։ Մարտի 12-ին մեր համատեղ նիստի ընթացքում ես առանձնահատուկ ընդգծեցի երկու խնդիր, որոնց հասցեագրում է էական է Արցախյան հիմնարարցի խաղաղ կարգավորման ուղղությամբ առաջընթաց արձանագրելու համար։ Առաջինը՝ Արցախի որպես հակամարտության հիմնական կողմի ներգրավվածության ապահովումն է։ Անցած ամիսների ընթացքում այդ ներգրավվածության հավելացման անհրաժեշտության ընկալումը էականորեն ամրապնդվել է։ Այս տեսակետից արդյունք են տվել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության իշխանությունների իրականացրած քայլերը։ Կարևոր է, որ այդ քայլերը արտահայտել են օբյեկտիվ իրականությունը, որը ստեղծվել է տարածաշրջանում Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո։ Որոնք են այդ օբյեկտիվ իրականության բնորոշիչները։ Առաջին, Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունները էականորեն ավելացրել են Արցախի սուբյեկտայնությունը և ընդգծել Հայաստանի և Արցախի իշխանությունների հարաբերությունների իրավահավասար բնույթը։ Երկրորդ, փոխվել է որոշումների ընդունման մշակույթը և այդ որոշումների վրա ազդելու ժողովրդի և հասարակության դերը ոչ միայն Հայաստանում, այլև Արցախում։ Ակնհայտ է, որ Արցախյան հիմնահարցում հնարավոր չէ արձանագրել որևէ նշանակալից առաջընթաց առանց ժողովրդական վստահության առկայության և արտահայտման։ Այս տեսակետից առավել քան էական է հակամարտության գոտում ապրող մարդկանց կարծիքը, քանի որ նրանք են լինելու խաղաղ կարգավորման որևէ տարբերակի հետ կապված օգուտների և ռիսկերի անմիջական կրողը։ Այս իրողությունն առավել քան ընդգծում է Արցախի ժողովրդի և նրա կողմից ընտրված իշխանության դերը խաղաղ կարգավորման գործընթացում։ Արցախում գալիք տարվա մարտին տեղի ունենալիք ընտրությունները այս տեսակետից ստանում են հավելյալ կարևորություն։ Հակամարտության կարգավորման ուղված բոլոր հիմնարար փաստաթղթերը կամ ներառում են Արցախի ընտրված իշխանությունների մասնակցության հղում, կամ հաստատվել են Արցախի ընտրված իշխանությունների ներկայացուցիչների կողմից։ Ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ մենք ունենք շատ կարևոր իրավիճակ և արձանագրում։ Բանակցային պրոցեսի հենց առաջին օրերից ընդգծվել է Արցախի ընտրված ներկայացուցիչների մասնակցությունը բանակցային գործընթացին։ Եվ այստեղից, այս տեսակետից չափազանց տարօրինակ է, որ շատ դեպքերում որոշ կառույցներից մենք լսում ենք գնահատականներ, նեգատիվ գնահատականներ Արցախում տեղի ունեցող ընտրությունների վերաբերյալ։ Եվ մեր արձանագրումն այն է, որ իրականում Արցախում տեղի ունեցող ընտրությունները կայանում են միջազգայինորեն ստացված մանդատի հիման վրա։ Եվ հետևաբար բոլոր այն հայտարարությունները, որոնք որևէ կերպ քննադատության են ենթարկում այդ ընտրությունները, վնասում են խաղաղ գործընթացին, որովհետև եթե պիտի ընտրված ներկայացուցիչները Արցախի ժողովրդին ներկայացնեն բանակցային գործընթացում, ինչը արձանագրված է
բանակցային ձևաչափի եւ բանակցային process-ների փաստաթղթային հիմքում ինչպես կարող են ընտրված ներկայացուցիչները ընտրվել, եթե ոչ ընտրությունների միջոցով։ Եվ ուրեմն առավել քան վստահ եմ, որ Արցախի նորընտիր իշխանությունները, որոնք կստանան իրենց ժողովրդի քվեն եւ կկրեն այդ քվեն իրենց տված ժողովրդի հանդեպ պատասխանատվությամբ, կառուցողական ներգրավում կունենան խաղաղ գործընթացում։ Հայաստանը կշարունակի հանդես գալ որպես Արցախի համապարփակ անվտանգության երաշխավոր։ Հայաստանի Հանրապետության այս դերակատարումը, որը ես հանգամանորեն ներկայացրել եմ այս տարվա օգոստոսի 5-ի Արցախի ժողովրդի առաջ Ստեփանակերտի հանրահավաքում, ենթադրելու է սերտ համագործակցություն ընտրությունների արդյունքում ձևավորվելիք Արցախի նոր իշխանությունների հետ։ Այս տեսակետից կուզենայի բարձր գնահատել Արցախի ներկայ իշխանությունների հետ ձևավորված փոխընդբռնումը եւ իմ երախտագիտությունը հայտնել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանին Արցախի ժողովրդավարական գործընթացներին սատարելու համար։ Հարգելի գործընկերներ, այս տարվա ընթացքում խաղաղ գործընթացի արդյունքները համեստ են, սակայն արձանագրվել են երկու կարևոր պայմանավորվածություն, որոնք վերաբերվում են խաղաղության հաստատման համար նպաստավոր միջավայրի ստեղծմանը եւ բնակցությանը խաղաղության նախապատրաստելու։ Այս պայմանավորվածություններն ունեցել են երկու գործնական արդյունք։ Չնայած պարբերական հրադադարի խախտումներին, ընդհանուր առմամբ հաջողվել է խուսափել ռազմական սրացումներից եւ իրավիճակը պահել վերահսկելի բոլոր կողմերի համար։ Այդուհանդերձ հրադադարի խախտումները շարունակում են հանգեցնել մարդկային կորուստների, վտանգում են հակամարտության գոտու քաղաքացիական բնակչությանը եւ վնասում են խաղաղ գործընթացի ծավալմանը։ Օրինակ, անցած շաբաթ Ադրբեջանի կողմից Հայաստանի հյուսիս-արևելյան սահմանային ճանապարհների եւ բնակավայրերի գնդակոծումը, որը տեղի ունեցավ ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակներում, Մինսկի խմբի համանախագահ երկրների բարձր ներկայացուցիչների դեկտեմբերի 6-ի Բրատիսլավայի հայտարարությունից հետո, եւ ահա այդ միջադեպը չի նպաստում խաղաղ գործընթացի ծավալմանը։ Ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է հետևողականորեն իրականացնել հրադադարի ամրապնդման պայմանավորվածությունները, այդ թվում ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի կարողությունների ընդլայնման միջոցով։ Նույնքան կարևոր է ժողովրդներին խաղաղության նախապատրաստման ծրագրերը, որոնց շրջանակում տեղի ունեցավ լրագրողների փոխանակումը։ Ի տարբերություն մարդկանց շփումների ոլորտի այլ ծրագրերի, այս փոխանակումն իրականացվեց ոչ թե այս կամ այն երրորդ կողմի ուրվագծած շրջանակում, այլ հակամարտության բոլոր կողմերի պետական մարմինների միջոցով, որոնք ունակ եղան ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակի միջոցով միմյանց հետ համաձայնեցնել եւ իրականացնել մեկ ընդհանուր գործ։ Այս փաստն ինքնին ողջունելի է։ Եթե մեր ժողովուրդներն ունակ չլինեն շփվելու իրար հետ ուղղակիորեն, ոչ մի ուժ չի կարող մեզ հաշտեցնել։ Կարևոր է, որպեսզի ադրբեջանցի լրագրողները այցելեն Հայաստան եւ Արցախ, իսկ հայաստանցի եւ արցախցի լրագրողները լինեն Ադրբեջանում եւ ի վերջո կարողանան աշխատել իրար հետ։ Տարբեր առիթներով ես այս տարվա ընթացքում մատնանշել եմ, որ առանց Հայաստանի ժողովրդի, Արցախի ժողովրդի եւ Ադրբեջանի ժողովրդի ակտիվ ներգրավման եւ համաձայնության հնարավոր չէ հասնել կայուն խաղաղության եւ հաշտեցման։ Հուսանք, որ այս ծրագիրը սկիզբ կդառնա ժողովրդների խաղաղության նախապատրաստման եւ հաշտեցման համար։ Հաջորդը, մեր Անդրանիկ համատեղ նիստի ժամանակ իմ կողմից հնչեց հարցադրում Մադրիդյան սկզբունքների ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից առաջ քաշվող 3 սկզբունքների եւ 6 տարերի որպես բանակցային գործընթացի հիմքի պարզաբանման վերաբերյալ։ Այս տարվա ընթացքում մենք ունեցել ենք այս հարցադրման երկու տարբեր մեկնաբանություն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների եւ Ադրբեջանի կողմից։ Այստեղ մեզ համար առաջնահերթ նշանակություն ունի Արցախի կարգավիճակի հարցը։ Արդյոք առաջարկվող սկզբունքները եւ տարերը հնարավորություն են տալիս, որպեսզի Արցախը պահպանի եւ զարգացնի իր կարգավիճակը Ադրբեջանի ինքնիշխանությունից,
տարածքային ամբողջականությունից դուրս, թե այդ սկզբունքները եւ տարերը կոչված են սահմանափակելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, ինչպես դա պնդում է Ադրբեջանը։ Ինչպես արդեն նշեցի, Մինսկի խմբի համանախագահների մեկնաբանությունն այս հարցում էապես տարբերվում է Ադրբեջանից, ինչն իհարկե լավատեսության հիմքեր է տալիս առաջարկող բանակցային հիմքի հանդեպ։ Այսուհանդերձ Հայաստանը եւ Արցախը ի վերջո պետք է պայմանավորվեն Ադրբեջանի հետ, ուստի անհրաժեշտ է շարժվել երկիմաստությունից դեպի միասնական ընկալման ձևավորում։ Տարվա ընթացքում մենք հստակեցրել ենք մեր դիրքորոշումները վերջին անգամ Բրատիսլավայում դեկտեմբերի 5-ին։ Եթե Ադրբեջանը փորձում է հարաբերական դարձնել ինքնորոշման իրավունքի կամ ուժի չկիրառման սկզբունքի իրականացումը, ապա հարաբերական է դառնում երրորդ սկզբունքը եւ ի վերջո շարունակում է գոյատևել այն իրավիճակը, որ մենք այսօր ունենք։ Հայաստանի եւ Արցախի միասնական հայ ժողովրդի անվտանգությունը պահանջում է հակամարտության կարգավորման կանխատեսելի միջավայր եւ սցենար։ Այն մոտեցումը, որ հակամարտության կարգավորումը կոչված է բավարարել միայն մեկ կողմի առավելագույն պահանջները եւ կարիքները, փակուղային է եւ այդ մոտեցման հետևանքով է, որ չնայած հայկական կողմի եւ համանախագահների ջանքերին, վերջին 25 տարում հնարավոր չի լինում կարգավորել հակամարտությունը։ Կարծում եմ, առարկայական քննարկումների նպատակը նախ եւ առաջ պետք է լինի հակամարտության կարգավորման համաձայնեցված սկզբունքների հաստատումը ոչ միայն սկզբունքների անվանումներով, այլև բովանդակությամբ։ Բայց հարկ եմ համարում նաև նշել, որ 1986-87 թվականների ստատուս քվոյին կամ դրա որևէ մոդիֆիկացիային վերադառնալը որպես հակամարտության կարգավորման ձգտում ներկայացնելու փորձերը անտեղի են եւ չեն բխում հակամարտության էությունից ու բովանդակությունից։ Հարգելի գործընկերներ, մեր կառավարությունը հենց ամենասկզբից Արցախի հարցի կարգավորման առումով որդեգրել է կառուցողական դիրքորոշում եւ գոհնակությամբ պետք է նշեմ, որ սա արձանագրվում է նաեւ միջազգային մեր գործընկերների կողմից։ Արցախի հարցի կարգավորման հայեցակարգային մակարդակում մենք առաջարկել ենք շատ պարզ, տրամաբանական եւ հասկանալի սկզբունք։ Արցախի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի Ղարաբաղի ժողովրդի համար, Հայաստանի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Այս սկզբունքը հայտարարելով ես հույս ունեի, որ Ադրբեջանի նախագահ հանդես կգա համանման հայտարարությամբ, ինչը բանակցային գործընթացում էական առաջընթաց ապահովելու մեծ հնարավորություններ կբացի։ Ցավոք սակայն, մենք մինչև օրս Ադրբեջանի ղեկավարի կողմից նման հայտարարություն չենք լսել եւ կարծում եմ հակամարտության կարգավորմամբ շահագրգել բոլոր միջազգային կառույցներն ու գործընկերները իրենց առաջ խնդիր պիտի դնեն քաջալերել Ադրբեջանի նախագահին հանդես գալ համանման հայտարարությամբ, համաձայնվել հասկանալի եւ տրամաբանական բանաձևի հետ, որովհետեւ այն ընկալումը, թե հակամարտության կարգավորման սցենարը պետք է բավարարի կողմերից մեկի պատկերացումները եւ արհամարի մյուս երկու կողմերի պատկերացումները բանակցային գործընթացում տեղապտույտ են ստեղծելու։ Առավել եւս կարծում եմ, որ բոլորն են հասկացել, որ Ղարաբաղյան հակամարտությունը ռազմական լուծում չունի։ Նման փորձերը աղետալի հետևանքներ կունենան հենց առաջին հերթին Ադրբեջանի համար։ Մանավանդ որ, ինչպես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, վերջին 1.5 տարվա ընթացքում վերջին տարիների համար աննախադեպ քանակի եւ որակի զենք եւ ռազմամթերք ենք ձեռք բերել, զինված ուժերում իրականացրել ենք եւ իրականացնում ենք բարեփոխումներ, որոնք էլ ավելի բարձր մակարդակի են հասցնում մեր բանակի մարտունակությունը։ Հարկ եմ համարում կրկին ընդգծել, որ այս գործողությունները մենք իրականացնում ենք ոչ թե պատերազմի, այլ խաղաղության համար, արձանագրելու, որ ուժի դիրքերից Հայաստանի, Արցախի եւ ընդհանրապես հայ ժողովրդի հետ խոսելու բոլոր փորձերը անիմաստ է։ Եվ այս առումով Հայաստանը իրականացրել եւ իրականացնում է ոչ միայն Արցախի անվտանգության երաշխավորի դերակատարում, այլև պիտի ավելի մեծ դերակատարում ունենա որպես տարածաշրջանում խաղաղության երաշխավոր։